Յուստայան, удар по воротам, гол! Գիրքը ինքը երկու մասից է կազմված։ Երկրորդ մասում ամբողջ այդ տարեգրությունն է Հայաստանի ֆիզկուլտուրնիկ թերթի 1973 թվականի։ Մեր միակ մարզական թերթը հիմնական ինչպես է լուսաբանել արարատցիների խաղերը Երևանում, արտագնա խաղերը, ինչպես Խորհրդային Միության առաջնությունում, այնպես էլ գավաթի խաղարկությունում։ Առաջին մասը գրքի այն մարդկանց մասին է, մեր նվիրյալների 14 հոգու, ովքեր որ լուսաբանել են Արարատ 73-ի մրցելույթները 1973 թվականին։ Շնորհակալություն բոլորիդ, որ այսօր ներկա եք, եւ ես անչափ ուրախ եմ, երջանիկ եմ, որ այս նախագիծը դարձավ իրականություն եւ մենք սեղանին ունենք մեր հանրության առջեւ Արարատ 73-ին նվիրված եւս մեկ գիրք։ Ամենաերջանիկներից մեկն եմ։ Երբեք չէի էլ կարող մտածել, որ ես կարող է, ասենք, մեկնաբան դառնամ ու իմ կյանքը կտրուկ 180 աստիճանով փոխվի։ 71 թվականին սկսեցի հաղորդելը ու Արարատը սկսեց իր թռիչքը, 71 թվականին դարձավ փոխչեմպիոն, հետո չեմպիոն, գավաթակիր, հետո նորից գավաթակիր, մոտ 5 տարի իշխում էր խորհրդային ֆուտբոլում։ Ես հպարտանում եմ նրանով, որ դա բացառիկ թիմ էր։ Շատ շնորհակալ եմ ձեզնից, որ էլի մեզի հիշեցիք, եկաք եւ փառավորեց լեգենդար Արարատ 73-ի 52 տարի առաջ կատարվավ այն, ինչ որ պիտի լիներ։ Հայ ֆուտբոլը դառավ Սովետական Միություն լավագույն ֆուտբոլներից մեկը։ Հոյակապ լեգենդար ֆուտբոլիստները, որի նայում եմ, դուք ամենաքիչը շփվել եք մեր հետ։ Մեր մասին կամ գրել եք, կամ ինչ-որ հոդվածներ եք գրել, կամ խոսացել եք։ Շատ շնորհակալություն, որ մեզի չեք մոռանում։ Շնորհակալ եմ Արմենպրեսի այս գործողությունը, որ կատարվավ, բոլոր կազմին, աշխատողներին, ով որ որտեղ իր լուման ունի, շնորհակալ եմ իրանց, որտեղ էսի մեր սրտի մեջ ա մնալու, մենք էդի պահում ենք մեր համար, որտեղ էդի մեր վաստակն ա եղել։